Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի կողմից գործարկվող Հայաստան ընդդեմ կոռուպցիայի ծրագիրն ու մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը միասին կպայքարեն Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության և կոռուպցիոն ռիսկերի նվազեցման համար։ Սա է փաստում ստորագրված համագործակցության համաձայնագիրը։ Հայաստանն ընդդեմ կոռուպցիայի ծրագիրը հիմնականում 3 ուղղություններ ունի։ Առաջինը աջակցել քաղաքացիներին իրենց բողոքներով ուղղելու պետական մարմիններին, երկրորդ աջակցել հակակոռուպցիոն ռեֆորմներին և երրորդ հակակոռուպցիոն իրազեկության մակարդակին ուղղված գործունեություն, և գտնում եմ, որ այս 3 ուղղություններով էլ մենք կարող ենք լուրջ համագործակցել։ Ձեր կազմակերպությանը ծանոթ եմ ես անձամբ շատ երկար տարիներ աշխատանքին, և մենք ուրախ ենք, որ այստեղ հնարավորություն ունենք այսօր միասին աշխատելու արդեն ավելի կոնկրետ կարգավորված եղանակով։ Համաձայնագիրը կգործի 2 տարի։ Տեղեկացնենք, որ Հայաստան ընդդեմ կոռուպցիայի ծրագրի շրջանակներում գործարկվում են 11 հակակոռուպցիոն կենտրոններ Երևանում և Հայաստանի բոլոր մարզերում։ Երևանի Կոտայքի Արագածոտնի, Հենակետային ընդունարաններ Ապարան և Թալին քաղաքներում, Շիրակի, Լոռու, Տավուշի, Արարատի, Վայոցյուրի, Սյունիքի մարզերի հակակոռուպցիոն կենտրոնները գործարկվում են Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի կողմից։ Արմավիրի հակակոռուպցիոն կենտրոնը գործարկվում է Արմավիրի զարգացման կենտրոնի կողմից։ Գեղարքունիքի հակակոռուպցիոն կենտրոնը Գեղարքունիքի մարզի առևտրաարդյունաբերական պալատի կողմից։